Անդրադառնալով ավտոբուս ՓԲ-ում ձեր կողմից նշված իրավիճակին, այն ինչ որ դուք հիմա ինձ ասում եք, որ այս պահին 60 ազատման դիմում, այսպես ասած, տնօրենի սեղանին է, ես առաջի անգամ այս պահին ձեզանից եմ դրա մասին լսում։ Ես գիտեմ, որ երեկ ավագանու մեր գործընկերներից մեկը հայտարարել էր, որ 50 հոգի արդեն ազատված է, որից հետո Երևան ավտոբուս ՓԲ-ի մամուլի քարտուղարը ասաց, որ դա իրականությանը չի համապատասխանում, այնտեղ նաև խոսք էր գնում, որ աշխատավարձները դեռ չեն ստացել, դա ա եղել ազատման պատճառը, նաև ասաց, որ աշխատանքային իրենց պայմանագրով իրենք մինչև սույն ամսվա, յուրաքանչյուր ամսվա մինչև ամսի 15-ն են ստանում իրենց աշխատավարձը, այդ մասով, իսկ ինչ վերաբերվում է ձեր նշված 60 դիմումներին, որոնք որ տնօրենի սեղանին են, ես խոսք եմ տալի, որ առնվազն բրիֆինգից հետո կապ կհաստատեմ տնօրենի հետ և ձեր ասածը կհաստատեմ, այսպես ասած, կամ կհերքեմ։